Սելին Մնացական, Անտարբերությունը։ Մանրապատում։ Մարդիկ քայլում էին աղբի վրայով, գնում էին, գալիս, իսկ աղբը նրանց անտարբերությունից սրտնեղվում էր։ Նայեք ձեր ոտքերի տակ, դուք իմ վրայով եք քայլում, գնում, գալիս ու տրորում եք ինձ։ Ցավում է, չէ՞։ Դժվա՞ր է ավլել փողոցն ու ինձ աղբամանի մեջ լցնել։ Աղբամանն էլ էր դժգոհում։ Նա դատարկ կանգնել էր փողոցում։ Չգիտեր, թե ինչու էին իրեն դրել այդտեղ, երբ աղբը գետնի վրա էր։ Իսկ երբ գիժ-քամին նրան հրմշտում էր ու զվարճանում, նա շատ էր զայրանում։ Քաղաքն էլ իր հերթին էր նեղվում մարդկանց անտարբերությունից։ Երբ անձրևում էր, աղբը նեղվում էր ու քաղաքի շունչը կտրվում էր։ Հետո նեղված աղբը փակում էր ջրատարները ու փողոցներում գետեր էին հոսում։ Գիշերը նա խոսում էր աղբի ու աղբամանի հետ, փորձում էր ելք փնտրել։ Աղբ, դու քեզ լա՞վ ես զգում։ Լավ։ Ինչպե՞ս կարող եմ լավ զգալ, երբ ինձ անընդհատ տրորում են, իսկ սրածայր կրունկները խորը վերքեր են առաջացնում։ Ինչու՞ ելք չես փնտրում։ Ինչպե՞ս։ Ես չեմ կարող մոտենալ աղբամանին կամ նրա մեջ լցվել։ Աղբաման, օգնիր, մոտեցիր աղբին։ Կմոտենամ, բայց նա չի կարող ինքնուրույն լցվել իմ մեջ։ Դա մարդն է անում, բայց նա անտարբերությունից կուրացել է։ Անտարբերությունը, որ առաջ խավարում էր ապրում, հիմա նոր բույն էր գտել մարդկանց հոգիներում։ Նա հրճվում էր իր հաղթանակի համար։ Առաջ ինչքան քիչ էին իրեն սիրողները, հիմա նրանք շատացել են։ Հիմա նա ամենասիրվածն ու պահանջվածն էր։ Մնացածն ավելորդ էին։ Սերը լքել է մարդկանց։ Այ, եթե իմ փոխարեն սեր լիներ նրանց հոգիներում, նրանք կսիրեին իրենց քաղաքը, բայց ոչ, նրանք ինձ հետ ընկերացան ու հանդուրժեցին ամեն վատ բան։ Քաղաք, տեսնո՞ւմ ես, ես քեզ հաղթում եմ, տարածվել եմ քո փողոցներում, մայթերին, քնում եմ քո նստարաններին, կուրացնում եմ մարդկանց աչքերը, որ քեզ չտեսնեն, չսիրեն։ Այո, դու քո գործը գերազանց ես անում, բայց միևնույն է, քեզ չեն սիրում։ Ինչպե՞ս կարող են ինձ չսիրել, երբ ես բոլորին եմ գրավում։ Ճիշտ ասացիր, դու գրավում ես, ստիպում ես նրանց քեզ ընդունել ու դուրս ես մղում նրանց միջից այն, ինչ լավ է։ Քաղաքը տնքում էր մարդկանց անտարբերությունից, իսկ անտարբերությունն իր ամենօրյա հաղթանակներով հրճվում էր։ Աղբն ու աղբամանը դժգոհում էին, բայց կյանքը թռչում էր ակնթարթ դարձած։ Մարդիկ չէին ուզում որսալ այն, դարձնել իրենցը, ապրել։ Անտարբերությունը նրանց օրերը դարձրել էր միօրինակ։ Նրանք այնքան էին ընտելացել միօրինակությանն ու ձանձրույթին, որ չէին նկատում, որ իրենց անտարբերությունից բնությունը ոչնչանում էր։ Զայրույթ կար օդում, որ նրանք չէին տեսնում, իսկ անտարբերությունն ավելի էր հզորանում։ Նա կործանում էր ամեն ինչ իր ճանապարհին։ Ծառերը փոշիանում էին, գետերն ու ծովերը փոթորկվում էին, իսկ մարդը մի տեղից մյուսը գնալով բողոքում էր, որ ամեն ինչ նույնն է։ Չէր նկատում, որ այդ նույնությունն ինքն էր տարածում իր անտարբերությամբ։ Կյանքը շարունակվում էր բողոքով, զայրույթով, փնթփնթոցով ու անտարբերությամբ։ Ո՞վ ստեղծեց այդ անտարբերությունը։